Кіц не вірец, мер хай дати гарцин, мер арцахян, гоя марти, хантрин. Єв айнпес стацвец, вор інка стацав ір мкртуцюна арцах ашхарум. Мкртвец мер гандасари патмакан ванкум, ір мкртогнел єга єс. Хасторен, інка навірвілов, мер азги, канчарот, Արյունոտ հիմնահարցին իր ավազանի մկրտությունը իր հավիտենական ծնունդը հոգևոր ստացավ Արցախ աշխարհի հոգևոր կենտրոնում Գանձասարի վանքի Սուրբ Հովհաննես մկրտիչ եկեղեցին։ Եվ պետք է ասեմ, որ ինքը այնպիսի անձ, այնպիսի երիտասարդ կին եղավ, որը սիրվեց կարծեմ թե ամեն մի հայի կողմից, որովհետև անկեղծ և ազնիվ որեն նվիրվեց մեր ազգի խնդրին, և այդ խնդիրը դուրս հանեց տարավ օտար երկրներ, ցույց տալու, ծանոթացնելու, թե ինչ է կատարվում Արցախ աշխարհում։ Եվ նա այնքան լավ հասկացավ մեր Արցախ աշխարհի այս պայքարը, արցախցու հոգեբանությունը, որ տարբեր անկյուններից իր կինոնկարները հանեց, ցույց տալու, թե արցախցին թե շինական է, թե գաղտական է, թե պատվասեր մարդ է, թե հայրենասեր մարդ է, թե ռազմիկ է, թե ստեղծագործ մարդ է։ Պետք է ասենք, որ ինքը իսկապես հայ ազգի դուստը դարձավ ճշմարիտ ձևով հասկանալով հայու հոգեբանությունը և Светлана была здесь с нами в самые трудные минуты. Она снимала там, куда не каждый журналист ездил. И ту хронику, которую она собрала, значит, ценность этой хроники, она на самом деле она для нас.
нас неоценимы. Я думаю, что мы, в общем-то, наверное, говоря о Карабахе, если будущее поколение, наше поколение пытается ретроспективным взглядом посмотреть на все, что происходило здесь, то благодаря тому материалу, который был собран цветами Паскалева, я думаю, очень многое можно восстановиться. Таких уникальных снимков, таких уникальных пленок у нас действительно мало. Ее роль в этом, на самом деле, велика. Цветана, Сурхандак. Балканцу Хосвацков у Хайи Хоксера верцанових партутямп вот киелац каакаци. Амузуацес. Вор базматив ваверагрохнери меч сиром мец бажинунес. Канзимер жоговурт хамперанков, жбитов, хаватовелесум ирмасин юсвох, уриши ех байракан хоск. Картум ирьешгрин навирац уриши банастахтуцюнну чаначум ирен. Երկում է ուրիշի երկը ու չի էլ համեմատում, Միջնադարյան իր տաղի, այս մավուրքի, տերունական աղոտքի հետ. Ուրիշի սիրող, գնահատող, հավատացող է մեր ժողովուրդ, ուրիշին բարձրացնող. Քո և մեր միջև ուրիշը չկա այլևս. Արյունն ու հավատքը հավերժական դաշնության մեջ են, մնում է համբերել, չմահանալ. Չմահանալ անցուդարձի և քաղաքական պատերգության կուլիսներում, սրպագործել աղ ու հացի, խաղաղության մասին եղած և սակայն չգրված մարդկային օրենք։ Ցվետանա, չծերանաս քո իսկ կամքով բարձրացած մոխիրների երկրում, չծերանաս հանուն մանկության ու խաղաղության կարոտի, քանզի վավերագրողի և հիշատակողի արվեստը հնուց ի վեր պատվելի է մերոնց մեջ։ Цветана, товачка тмна и шатакох.